Ռուսական զորքերը շարունակում են գրոհել Դոնբասի ուկրաինական դիրքերը։ Կիևը պնդում է, որ ռուսները հաջողություններ չունեն։ Մենք օկուպանտներին հարվածներ ենք հասցնում բոլոր այն հատվածներում, որտեղ նրանք փորձում են գրոհ ձեռնարկել։ Ծանր դրություն է Խարկովի մարզում, բայց մեր հետախույզները մարտավարական հաջողություններ ունեն։ Մեր հողերի պաշտպանությունը, մեր մարդկանց պաշտպանությունը պայքար է հանուն կյանքի։ Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Ուկրաինան բանակցությունները կաթվածահար է արել Արևմուտքի պահանջով։ Ուկրաինացիները անընդհատ փոխում են բանակցային դիրքորոշումները։ Սկզբում համաձայնել էին, որ երաշխավոր երկրների պատասխանատվության գոտին չի ներառելու Ղրիմն ու Դոնբասի չճանաչված հանրապետությունները։ Բայց հետո նրանք կրկին փոխեցին իրենց մտադրությունը, բանակցություններն առաջ չեն գնում, որովհետև ուկրաինական կողմն անընդհատ խաղեր է տալիս։ Ես ենթադրում եմ, որ նրանք բանակցային գործընթացը չարագացնելու հրահանգներ են ստանում Վաշինգտոնից, Լոնդոնից, այլ մայրաքաղաքներից։ Միացյալ Նահանգները դա չի թաքցնում, ավելի վաղ Պենտագոնի ղեկավարը հայտարարել էր, որ ուզում են թուլացնել Ռուսաստանը։ Լավրովը հայտարարել է, որ Ուկրաինայում տեղի ունեցողը նպաստում է ամբողջ աշխարհում արևմուտքի ազդեցության անկմանը։ Դավիթ Սարգսյան, ժամանակակից։